Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այո, այսօրվա մեր թեման ուսուցիչն է, ուսուցիչը, որը չեն սովորում, չեն այդպիսին կրթվելով դառնում, ուսուցիչ ծնվում են ուղղակի, մանկավարժ դառնում են, յուրաքանչյուր մարդ իր մասնագիտության մեջ կարող է լինել ուսուցիչ, այս օրերին ուսուցիչ թեման շատ քննարկվեց, դրա համար այսպես կարծես ընտրվեց հենց ուսուցիչ թեման, քանի որ ամիսն էլ մայիսն է, մեր հաղթանակների ամիսն է, այսպես ուսուցիչ թեմային նաև այսպես ուսուցիչ ես տեսնում եմ նաև այսօր մեր հրամանատար կոմանդոսին Արկադի Տեր Թադևոսյանին և ես ուսուցիչ թեման այսպես սկսենք և կավարտենք մեր կոմանդոսով, նաև մայիս ամսին չի լինի վերջի զանգ, դպրոցներում վերջի զանգ է լինում և բոլոր աշակերտները բեմից կանգնած շնորհակալություն են հայտնում իրենց ուսուցիչներին։ Այսինքն հենց փաստվում է, որ բարև սիրելի Արևիկ Արամյան ջան, մեր վաստակավոր ուսուցչուհիներից, ով տարիներ շարունակ աշակերտներ է կրթում, ոչ թե դասատու է, այլ հենց ուսուցիչ է։ Այսօր մենք այո շատ մեծ կարիք ունենք ուսուցիչների և հենց այնպես չէ, որ մայիսի 25-ին տարիներ շարունակ աշակերտները բեմում կանգնում են և ուսուցիչներին շնորհակալություն են հայտնում, որովհետև այդ հրաժեշտի պահին նրանք քաջ գիտակցում են, որ ինչ են վերցրել այդ բոլոր տարիների ընթացքում իրենց ուսուցիչներից։ Հարկավ լինում են նաև ուսուցիչներ, որոնք նաև բացասական ազդեցություն են ունենում, նրանք արդեն ուսուցիչ չեն, նրանք ուղղակի դասատու են։ Եվ տեսեք, օրեր շարունակ այս հեռավար ուսուցման ընթացքում, չգիտես ինչու մարդիկ, ովքեր կրթական ոլորտից հեռու էին, մոտ էին, անընդհատ դրեցին, վերցրեցին, գնահատվում է աշխատանքը, գիտելիքը։ Ուղղակի այն մարդիկ, ովքեր ծնվել են ուսուցիչ, նրանք աշխատում են հոգով, սրտով, ամբողջովին նվիրված իրենց աշակերտներին և իրենց կոչմանը։ Այո, և նաև այս բաց դասին նպաստեց մեր ընկերներից Արմեն Մուշեղյանի գրառումը, ով իր էջում գրառում էր կատարել, այսպիսի մի գրառում, որը ես կիսեցի իմ էջում, սիրելի ուսուցիչներ, ձեր աշակերտների նախ և առաջ դաստիարակեք, հետո ուսուցանեք, որ կյանքում ապերախտ չմեծանան։ Երբ որ ես իմ էջում կիսեցի, շատ իմ մանկավարժ ընկերներից մեկնաբանություններ թողեցին, որ երեխաներին պետք է ընտանիքում ծնողները կրթեն, բայց այդ ծնողն է դպրոց գնացել, այդ ծնողն է անցել, ուսուցչի, շնչի, շեմի, այլ է, ինչ-որ բան վերցրել, հենց այնպես չի, երբ որ բոլորդ երեխաներ եք ունեցել ու հաստատ, երբ որ ձեր երեխաներին մի բան եք ասել, նրանք ձեզ հակադարձել են և ասել են, իմ ուսուցիչն այդպես չի ասում։ Այսինքն տարիներ շարունակ, դարով արդեն, միշտ ուսուցչի խոսքը շատ մեծ հեղինակություն է ունեցել ցանկացած աշակերտի համար։ Կապ չունի նա ինչ ընտանիքից է դուրս եկել, ինչ գեներով է սերվել,
ուսուցիչը շատ մեծ դեր ունի։ Եվ ես շատ կուզեմ այսօրվա մեր կրթական ոլորտում ցանկացած ոք, ով աշխատում է, իմանա, որ մանկավարժական համալսարանից դեպի դպրոցներ գնացող մարդիկ, ովքեր պետք է գործ ունենան աշակերտների հետ, նրանք առաջին հերթին պետք է լինեն ուսուցիչ, որովհետև դաս տալ յուրաքանչյուր մարդ կարող է, բայց ուսուցիչ, ով գործ ունի այն խմորի հետ, որը դեռ պետք է թխվի ուսուցչի ձեռքով, ուսուցչի շնչով, ուսուցչի ոգով, դա պետք է յուրաքանչյուր անհատ, ով մտնում է դպրոց, նրանց հետ շփվելու, այդ ամենը շատ լավ իմանա։ Այո, ուսուցչի դերը շատ մեծ է եւ մի այսպես գործի բերումով բժիշկա Յուրի Տարսևիչը շատ հեղինակավոր վիրաբույժ իր մայրն էր մանկավարժ եղել, ասաց ուսուցիչը միակ մարդն է, ում առաջ պետք է խոնարհվել, այսինքն ուսուցիչը պատշաճին դեր չի գնահատվում մեր հասարակության մեջ, դրա համար էլ երևի թե շատ ուսուցիչներ էլ իրենց դերն ու նշանակությունը չեն իմանում յուրաքանչյուրի կյանքում, տեսեք, երբ որ կոմանդոսին մենք լսում ենք, իդեպ մեր մայիս ամիսը նաև հաղթանակների ամիս է, դրա համար էլ ես այսպես ուզեցի սկսել հենց մեր ուսուցիչ թեման Արկադի Տեր Թադևոսյանից, ով ծնվել է 1939 թվականի մայիսի 22-ին եւ ինքը հենց մայիսով էլ ճանաչվեց հայ ժողովրդի համար որպես ժողովրդի գեներալ։ Ինձ համար ինքը մեծ ուսուցիչ է, ես նրանից շատ բան եմ սովորում, ամեն հանդիպումից, ամեն նրա վերաբերմունքը հասարակության մարդկանց հետ նա ուսուցիչ է, ես նրանից վերցնում եմ, սովորում եմ եւ այդ ամենը ես դպրոցում օգտագործում եմ իմ աշակերտների հետ, այսինքն երեխան, որը ձևավորվում է եւ ով պետք է դառնա վաղվա մեր նախագահ, մեր վարչապետը, պետք է, այո, Արմեն Մուշեղյանը ճիշտ է ասել, ոչ թե մենք պետք է առաջին հերթին ուսուցանենք, այլ դաստիարակենք, սիրելի իմ գոլեգաներ, մենք մեծ առաքելություն ունենք այս կյանքում եւ երբ որ յուրաքանչյուրս մենք մեկ վայրկյան առ մոռանանք մեր դաս տալու մասին եւ հիշենք մարդ կրթելու մասին, անպայման դաս տալը արդեն շատ ավելի հեշտ կլինի։ Երբ որ դու քո դիմացի նստած աշակերտին տեսնում ես որպես անհատ եւ դա մենք չգիտենք վաղում հետ գործ կունենանք, մենք չգիտենք մեր դիմաց նստած աշակերտը մեր վաղվա ով է, մեր վաղվա որ քաղաքացին է, մեր վաղվա որ պաշտոնյան է, այսինքն մենք նրան պետք է կարողանանք ոչ միայն ուղղակի գիտելիք տալ, այլ նաեւ նրան այդ հոգու մեջ մտցնենք սերը, ջերմությունը, բարիությունը, արժեքների գնահատումը, որպեսզի կարողանա հետագայում նա իր կյանքը դասավորի իշա հայրենիքի, ի նպաստ հայրենիքի։ Տեսեք Արկադի Տեր Թադևոսյանը ապրելով Թբիլիսիում, հասարակ ընտանիքում, ճիշտ է, նրա պապը եղել է քահանա, Տեր Թադևոսյանների ընտանիքում է մեծացել, հայրը անասուններ են պահել, մածուն են մերել, կաթ են վաճառել եւ այդպես իրենց երեխաներին մեծացրել են, նույնիսկ նա իր մայրիկին օգնել է կաթը վաճառելու հարցում, բարձրացրել է հարկերը բոլոր նրանց համար, ովքեր ցանկացել են գնել նրանցից կաթը եւ ասում է ես չէի ուզում զբաղվել գյուղատնտեսությամբ, դրա համար ամբողջ օրը կարդում էի, սովորում էի եւ հայրս ասում էր, որ այդ երեխային մի խանգարեք, թողեք կարդա, թողեք սովորի։ Այսինքն եւս մեկ դաս մեր աշակերտներին, որ թեկուզ կապ չունի դու ինչ մասնագետ ես դառնում, երբ որ դու կարդացած ես լինում, երբ որ դու խելացի ես լինում, դու անպայման քո հայրենիքի, քո հասարակության համար կարևոր դեր եւ նշանակություն ես ձեռք բերում։ Հետո նա այնքան մաթեմատիկայից լավ է եղել, որ 10-րդ դասարանում նույնիսկ 11-րդ դասարանի կուրսն է, այն ժամանակ դպրոցները 11-ամյա են եղել, եւ 11-րդ դասարանի կուրսը եւ բարձրագույն մաթեմատիկան է շատ լավ սովորել, բայց որպեսզի նա առաջ գնար եւ մասնակցեր այդ օլիմպիադաներին, Վրաստանում գիտեք այն ժամանակ ամեն տեղ, հա, ինչպես նաև Ադրբեջանում, Ռուսաստանում եւս մեր հայերին ստիպում էին իրենց ազգանունները փոխեն, իրենց ազգանվան տակ գնային, որպեսզի երևա, որ իրենց
ազգությունն է այդպես, որ տաղանդավոր գիտեք, որ մեր հայ ազգը ամեն օր որքան գիտնականներ ունենք աշխարհում, ամեն մի գիտության առաջատարը հենց հայ գիտնականի ստեղծածն է։ Եվ հայրը ասում է գնանք իր ընկերներից մեկի հետ գնում են խորհրդակցելու, ով հայ է եղել, բայց ազգանունը փոխել է վրացու, շատ ճանաչված մաթեմատիկոս, երբ որ նա երեխային ստուգում է, հորն ասում է երբեք չփոխես նրա ազգանունը, պետք է հայ որպես հանդես գա աշխարհում։ Եվ այդպես նա չի շարունակում մաթեմատիկա, այլ գնում է Բաքու, Ռազանկան ակադեմիան է ավարտում, հետո գնում է Լենինգրադում է սովորում, ու երբ որ 88 թվին արդեն վերադառնում է Հայաստան, որպեսզի Հայաստանում ծառայի 87 թվականին գյուղինստիտուտում է դասավանդում, շարժումը երբ որ սկսվում է, նա ռուսական բանակի սպա էր, կայացած սպա էր, ծառայել էր Գերմանիայում, Չեխոսլովակիայում, Աֆղանստանում, Բելառուսիայում, Լենինգրադում, այսինքն շատ ճանապարհ անցած զինվորական էր, եւ նրա խոսքի մեջ մենք տեսնում ենք, որ նա անընդհատ իր զինվորների հետ որպես ուսուցիչ է եղել։ Դրա համար նա շահել է տարվա մարդ միշտ համարում եմ ուսուցիչը։ Տեսեք, մենք ասում ենք տարվա մարդ է զինվորը, բայց տարվա մարդ է ուսուցիչը, ով զինվորին է կրթում։ Եվ գիտնականին է կրթում, եւ նախարարին, եւ նախագահին, եւ պահակին, եւ մաքրուհուն, հետագա մանկավարժին, մարդուն, երբ որ մի հասցնում է հարթակի, դա ուսուցիչն է հասցնում։ Եվ այո, կրկին չեմ զլանա ասել, որ ուսուցիչը տարվա մարդն է եւ այն մարդն է, ում առաջ պետք է խոնարհել, եւ յուրաքանչյուր դասատու էլ ինքը պետք է առաջինը իրեն ընդունի դառնալ ուսուցիչ, հետո դասատու, որովհետև ուսուցչի դերը շատ մեծ է յուրաքանչյուրիս կյանքում։ Հետո Արկադի Տեր Թադևոսյանը այդ շարժման մասնակիցը լինելով, բնականաբար նա ոչ թե ժողովրդի մեջ, այլ ժողովրդի հակառակ կողմում, որտեղ իշխանություն էր, որտեղ նա սովետական բանակի սպա էր, իսկ նրա կինը Տիկին Հասմիկը ժողովրդի մեջ էր ազատության հրապարակում եւ մասնակցում էր այդ բոլոր հանրահավաքներին։ Երբ որ արդեն հարց է առաջ գալիս, որ Արցախում դեղորայք է անհրաժեշտ լինում, բայց ոչ մեկին այն ժամանակ գիտեք օմոնը ինչ ձև էր ռուսական բանակը ներքին գործի խորհրդային տարիների եւ օմոնը եւ ներքին զորքը այլ տրամադրվածություն ունեին Հայաստանի նկատմամբ, նրանք չէին ուզում, որ Հայաստանը դառնա անկախ, այլ ուզում էին, որ ենթարկվի իրենց օրենքներին եւ ռուսական սպա պետք է լիներ, որպեսզի կարողանար այդ դեղորայքը Հայաստանից հասցնի Արցախ։ Բնականաբար մեր հրամանատարը ինքը ստանձնում է այդ գործը, դեղորայքը հարցնում է Արցախ եւ այնտեղ ինքը հանդիպում է այնպիսի մի գազանությունների, որ հետ գալով Հայաստան մի անգամից դիմում է գրում եւ հրաժարվում լինել խորհրդային բանակի սպա եւ ցուցակագրվում է Սասունցի Դավիթ ջոկատում որպես անդամ եւ այդպես էլ սկսվում է նրա արցախյան ազատամարտի ուղին։ Նա լինելով Արցախում նրա մարտական ընկերները արցախյան հրամանատարները ազատամարտի ասում են մենք սկզբից նրան չէինք ուզում ենթարկվել, որ ասում ենք ով է եկել է մեզ սովորացնում, մենք ուզում էինք ազատ կռվել, բայց տեսեք նա ասում է ով է որ եկել էր նա մեզ սովորեցնում է, հետո նրանք հասկացան դա այն մարդն է, ով պետք է սովորեցնի եւ իրենք պետք է վերցնեն, նա հենց ուսուցիչն էր, ով գիտեր ինչպես պետք է անել, որպեսզի իր հայ ազգը շահեր եւ նրա ցանկացած գծած մարտական գործողությունների այդ սխեման, որից որ օգտվում էին մեր ազատամարտիկները, մենք ունենում էինք քիչ զոհեր եւ անպայման ունենում էինք հաղթանակներ։ Դա Տողի հաղթանակն էր, դա Խոջալույի հաղթանակն էր։ Ասում են կոմանդոս չէ որ նա այդ անվանումը ձեռք է բերել հենց դաշտում, մարտադաշտում եւ դա կոմանդոսը դա անգլիական մարտական գործողության մի ձև է, որ դու քիչ զինվոր լինելով, քիչ զինամթերք ունենալով կարողանում ես թշնամուն ցույց տալ, որ դու շատ ես, որ դու անպարտ ես, դու ուժեղ ես, ունես ուժեղ զինամթերք, դու ունես շատ կռվող տղաներ եւ անպայման հաղթելու ես։ Եվ նա այդ ծրագիրը իրագործում է Շուշիի ազատագրման ժամանակ
երբ որ մարտը տևում է 26 ժամ եւ 26 ժամում պատկերացնում եք Շուշիում ոչ մի ադրբեջանցի եւ թուրք չի լինում, այնտեղ թուրքեր են լինում, որովհետեւ մեր տղաները նաեւ վերցնում են թուրքական դրոշ, այսինքն ոչ միայն ադրբեջանական դրոշի տակ են կռվել, այլև թուրքական դրոշի տակ։ Եվ երբ որ կոմանդոսին ասում են, ինչպես կարողացար դա գծել, ասում է, չէ, որ ես 9 տարի սովորել էի եւ վերցրել եմ, այսինքն նրա ուսուցիչներն այնքան լավն են, որ նրան բացի դաս տալուց սովորեցրել էին նաեւ իր փոխանցել իր կրտսեր սերնդին, իրենից ինչ որ սպասելիք ունեցող սերնդին եւ այո, այսօր նա դարձել է մեր բանակի հրամանատարը, մեր կարևոր հրամանատարներից մեկը, մեր ժողովրդի գեներալը։ Սիրելի Արկադի Տեր-Թադևոսյան, իմ հրամանատար, որքան շատ ենք մենք ձեզ սիրում։ Գիտեք, ինքը նույնիսկ ոչ մի համացանցում, ոչ մի ծրագրում չկա, որ այսպես գոնե իրեն հետ խոսել։ Ուղղակի ինքը այսօր դոսաֆում կրթում է մեր հայորդիներին, պատրաստի արդեն մի աստիճան անցած զինվոր ուղարկում հայոց բանակ եւ երբ որ նրա այդ փոխհարաբերությունների ժամանակ ներկայացնում, տեսնում ես, որ մեծ ուսուցիչը որքան սեր ու ջերմություն է դնում այդ 17-18 տարեկան տղաների հոգում, որքան արժեքներ է ներդնում նա այդ տղաների հոգում եւ նրանց հետագա քայլերի ձևավորման հարցում։ Հայրենակիցներ ջան, սիրելի սերունդ, որ դուք պետք է դառնաք մեր վաղվա օրը եւ մեր վաղվա օրը ապահովողը։ Լսեք ուսուցիչներին, կարևոր չէ նրանք դպրոցում են, հարևանությամբ են, այդ ուսուցիչը կարող է լինել մայրդ, հայրդ, եղբայրդ, ավագ ընկերդ, հարևան տատիկը, պապիկը, ի վերջո այո, քեզ դասավանդող յուրաքանչյուր դասատու կարող է լինել քո ուսուցիչը, որովհետև ինչպես սկզբից նշեցի, յուրաքանչյուր երեխա, երբ որ տանը ուզում է մի բան անել, երբ որ ծնողն ասում է այսպես չէ, այսպես պետք է անես, երեխան ասում է իմ ուսուցիչը այսպես է ասել, այսինքն մենք օրինակ ենք մեր սերնդի համար, նշանակում է պետք է յուրաքանչյուրս ապրենք այնպես, որպեսզի երեխաները կարողանան մեծանալ եւ ապագան իրենց ձևավորել ոչ թե նյութական արժեքներով, այլ հոգեվոր արժեքներով, որպեսզի կարողանան գնահատել այն, ինչը որ ձեռք է բերվել շատ մեծ նվիրումով, դա հայրենիքն է, դա ընտանիքն է, դա մեր լեզուն է, մեր կրոնն է, մեր մշակույթը եւ յուրաքանչյուր ամեն օրը, որն ունենում ենք մեր հայրենիքում։ Ես շնորհակալ եմ, որ այսօր էլ անցկացրեցիք մեր հետ եւ կուզեմ երեկոն ավարտել հենց Արկադի Տեր-Թադևոսյանին նվիրված երգով։ Կատարում է Համլետ Գևորգյանը։ Շատ մեծ հրամանատար է։ Ես ուրախ եմ, որ պատիվ ունեմ նրան ճանաչել։ Ես ուրախ եմ, որ կարող եմ նրան գրկել եւ ասեմ շնորհակալ եմ, որ դու իմ ազգի համար գոյություն ունես, սիրելի հրամանատար, սիրելի ուսուցիչ։ Արցախն ազատվեց աշխարհի տարբեր կողմերից եկած խիզախ հայերի պայքարն սկսվեց հայոց աշխարհում նոր գարուն բացվեց։ Մեր մայիս ամսվա բոլոր դասերը նվիրվելու են մեր տոներին։ Մենք մայիս ամսին ունենք բազում հաղթանակներ եւ այդ բոլոր տոները տոնելու մինչև կենքանա նորմալ ընթացքով կյանք մեր ազգի համար եւ ամբողջ աշխարհում։ Comandosnera,
ամենքին նրանք մինչև վերջ պայքար մղեցին ու հայոց փառքին նոր էջեր դեցին երեք մի վարքյան հարգանքով որդին անուն առանու հիշենք ամենքին նրանք մինչև վերջ պայքար մղեցին ու հայոց փառքին նոր էջեր դեցին պայքարը թեժեր ու անհավասար շուշին պաշարված էր ուրիշ չկար այդ ահեղ մարդու հորովուս ախտեց կոմանդոսին հաճընկերներով կոմանդոսներն վերթադեղոսյան Գիտեք, եթե կոմանդոսը չլիներ ուսուցիչ իր բնույթով, այդքան ազատամարտիկ նրան չէր վստահի, որովհետև կոմանդոսն ասում է, Շուշին ես չեմ ազատագրել, մեր ազատամարտիկներն են ազատագրել, ես նույնիսկ ձեռք չեմ բռնել, չեմ կրակել։ Այսինքն մենք յուրաքանչյուրս պետք է դառնանք ուսուցիչ եւ հավատով լցնենք մեր շրջապատը։ Եկեք դառնանք ուսուցիչ։ Աշխարհի ամենալավ կոչումը։ Այնքան շատ բան ունենք մեր սերնդին փոխանցելու, այնքան սեր ու ջերմություն ունենք նրանց տալու, որպեսզի այդ սերն ու ջերմությունը ծիվեր տան եւ դառնան բարի, աշխատասեր ու շենացնող ժողովուրդ։ Հայի նման աշխատասեր ու ստեղծարար ազգ երևի գոյություն չունի աշխարհիս երեսին։ Նույնիսկ Ադրբեջանում մենք շեն ունենք, որը կոչվում է Բանանոց, Դաշկեսանի շրջանում է։ Ցավոք այսօր մեր բանանցը թշնամու ձեռքին է, բայց կգա օր, որ բանանցն էլ կլինի հայրենիքում։ Բարի գիշեր, շնորհակալ եմ այսօր էլ ձեր օրը, ձեր րոպեները նվիրելով մեզ։ Բարի գիշեր, մինչև հինգշաբթի։